Օտֆրիդ Պրոյսլեր Փոքրիկ ջրվոքին եւ ուրիշ հեքիաթներ Գրաբատը Հին ջրեղացի լեգենդը Երրորդ տարի Դաշտերի ձյունը Մեր տենը վատ էր Դողացնում էր Նրա շունչը կտրվում էր Չէր կարողանում կուլ տալ Միայն մի քանի օր հետո դժվարությամբ մի գթալ ապուր կուլ տվեց։ Հանցոն կարգադրություն էր արել, որ որևէ մեկը միշտ նրա կողքին լինի, աչքը հիվանդից չհեռացնի։ Հերթապահում էին նաև գիշերները։ Վախենում էր, որ մոլուցքի մեջ նա իր գլխին մի օին կբերի։ Թե որ վարպետը հաստատորեն ասաց, որ բոլոր ճանապարհները փակ են։ Ինձնից է կախված, թե ով կմեռնի այստեղ, ջրաղացում։ Վարպետի այս խոսքերը դուրս չէին գալիս Գրաբատի գլխից։ Միթե դրանց մեջ թաքնված չէ Տոնդայի և Միխալի մահվան մասին իրեն տանջող մտորումների պատասխանը։ Բայց առայժմ դա դեռ միայն ենթադրություն է։ Անհրաժեշտ է հաստատում։ Ինչ արած, կգա ժամանակը և ամեն ինչ կպարզաբանվի։ Եվ այն ժամանակ նա վարպետին պատասխանատվության կկանչի։ Այո, ամեն ինչ այդպես էլ կլինի։ Բայց առայժմ իրեն չպետք է մատնի։ Պետք է իրեն ներկայացնի միամիտ, ջանասեր ու հնազանդ աշակերտ և պատրաստվի հատուցման։ Իսկ գլխավորը առաջադիմի գաղտնի արվեստի մեջ։ Փետրվարյան այդ օրերին մի փաթիլ ձյուն էլ չեկավ, իսկ սառնամանիքն առաջվա պես մոլեգնում էր։ Առավոտները գնում էին դեպի ջրարգելակները, ջարդում սառույցները։ Անիծում էին անպետք եղանակը, որ տաքանալու նշաններ էր ցույց տվել։ Մի անգամ ցերեկը, երբ ենթավարպետները նստել էին ճաշելու, անտառի կողմից երեք մարդ երևացին։ Մեկը բարձրահասակ, ամրակազմ, ուժերի ծաղկման շրջանում, մյուս երկուսը կռացած, կորացած, ջերմակամորուս ծերուկներ։ Լոբոշը առաջինը նկատեց։ Նա մեծ-մեծ աչքեր ուներ և ամեն ինչ տեսնում էր։ «Մեզ մոտ հյուրեր են գալիս», գոռաց նա բարձր։ Այդ ժամանակ մյուսներն էլ տեսան ոտքով եկողներին։ Երևում է, նրանք Շվարցկոլմից էին գալիս։ Զիպուններով էին ու ձմեռային գլխարկներով։ Կուլել բրուխի ջրաղացը մոտակայքի գյուղերի գյուղացիները միշտ շրջանցում էին, բայց սրանք ուղիղ գալիս էին։ Հանցոն բացեց դուռը։ Ենթավարպետները անհամբերությունից հավաքվել էին նախասենյակում։ «Ինչ եք ուզում»։ «Խոսել ջրաղացպանի հետ»։ «Ես եմ ջրաղացպանը»։ Վարպետը աննկատելի դուրս եկավ իր սենյակից, գնաց գյուղացիներին ընդառաջ։ «Ձեզ ինչ է պետք»։ Բարձրահասակը գլխարկը հանեց։ «Մենք Շվարցկոլմից ենք. ես ավակն եմ, իսկ այս երկուսը մեր ավակագույն անձերն են. գյուղի բոլոր բնակիչներից ողջույն ենք հաղորդում և քեզ, ջրաղացպան, խնդրում ենք մեզ լսել. ես կարծում եմ, քեզ չի զարմացնի»։ Վարպետը նրան ընդհատեց տիրական շարժումով։ «Առանց ավելորդ խոսքերի, ի՞նչն է ձեզ այստեղ բերել»։ «Մենք խնդրում ենք քո օգնությունը»։ «Ի՞նչ է պատահել»։ «Սառնամանիք է, իսկ դաշտերում ձյուն չկա»։ Ավակը խաղում էր իր գլխարկի հետ։ «Եթե մոտակա օրերին ձյուն չգա, աշնանացանը կոչնչանա»։ «Իսկ ես ի՞նչ կապ ունեմ դրա հետ»։ «Քեզ, ջրաղացպան, խնդրում ենք այնպես անես, որ ձյուն գա»։ «Ձյուն գա, ինչպես»։ «Մենք գիտենք, որ դու կարող ես, արա այնպես, որ ձյուն գա»։
Մենք ախրդրի չենք ուզում, խոսակցությանը խառնվեց ծերուկներից մեկը։ Լավությանդ լավությամբ կհատուցենք, 200 ձու կստանաս, 5 սակ և 7 հավ։ Միայն թե ձյուն գա, ավելացրեց երկրորդը, այլապես բերքը կփչանա, սովամահ կլինենք։ Մենք և մեր երեխաները, արձագանքեց նրան ավակը, խղճամ ես, թող ձյուն գա։ Ջրաղացպանը ծոծրակը քորեց։ Այսքան տարի ես ձեր երեսը չեմ տեսել, իսկ հիմա, երբ ձեզ պետք եկա, դու կարծես գետնի տակից բուսեցիք։ Դու մեր վերջին հույսն ես, եթե ձյուն չուղարկես, մենք կործանվենք, դու չես մերժի մեզ, ջրաղացպան, ծնկաչոք աղերսում ենք ես, ինչպես Տեր Աստծուն։ Նրանք չոքեցին վարպետի առաջ, գլուխները խոնարեցին կրծքներին։ Կատարիր մեր խնդրանքը, խղճամ ես։ Մտքովս էլ չի անցնում, գնացեք տուն, ինչ գործ ունեմ ես ձեր աշնանացանի հետ, մենք այստեղ ջրաղացում սովից չենք մեռնի։ Ես արդեն հոգ կտանեմ այդ մասին, մենք առանց ձյան էլ չենք կորչի, իսկ դուք, տրեխավոր գյուղացիներ, ձեր ձվերով ու հավերով ձեր քաշեք ինձանից, սովից սատկեք, իմ գործը չէ, ես մատս էլ չեմ շարժի հանուն ձեզ և ձեր փսլնքոտ երեխաների, չսպասեք։ Իսկ դուք, ենթավարպետներին դիմեց ավակը, դուք էլ չեք ուզում օգնել մեզ, պարոն ենթավարպետներ, գտասրտություն արեք, հանուն մեր դժբախտ երեխաների, ախր մենք ձեզ կհատուցենք։ Սահով բոլորովին խելքը թրծրել է, պայթեց Լիշկոն, հիմա ես շներին բաց կթողնեմ, հայդա։ Նա ականջ ծակող ձայնով սուլեց, իսկույն լսվեց կատաղի բազմաձայն հաչոց, ավակը թռավ տեղից, գլխարկն ընկավ։ Շուտ տարեք, դրանք կհոշոտեն մեզ, պետք է փախչել, փախչել։ Ծերուկները զիպունների փեշերը հավաքելով դիմեցին փախուստի, մարգագետնով վազեցին դեպի անտառ։ Լավ էր մտածված, Լիշկո, գովեց վարպետը, կեցես։ Նա թփթփացրեց նրա ուսին, դե նրանցից մենք ազատվեցինք, երկար ժամանակ կհիշեն այս օրը, մենք այլևս նրանց չենք տեսնի։ Կրաբատը խղճում էր ավակին ու նրա ուղեկիցներին, ոնց էր զայրացել վարպետի վրա, ախր ինչ էին արել նրան, ինչու մերժեց, չէ որ նրա համար ոչինչ չարժեր նրանց օգնելը։ Նայել կորակտորը դեպքին համապատասխան մի քանի բար ասել, ափսոս որ կրաբատն այդ բարերը չգիտի, վարպետը դրանք դեռ չի սովորեցրել, թե չէ ինքնանձամբ իրեն վտանգի ենթարկելով ձյուն կառաջացներ։ Այո, պետարն էլ, հանցոն էլ և էլի մեկ ուրիշն էլ անկասկած այս դեպքում կփորձեին իրենց ուժերը։ Միայն Լիշկոն էր ուրախացել իր հաղթանակով և հպարտությունից այնպես էր փքվել, բայց նա շատ լավ ձեր առավ նրանց իր շներով և ախր հավատացին ու փախան։ Բայց նրա չարախնդությունը էժան չնստեց վրան։ Գիշերը վեր թռավ հուսակտուր գորոցով, երազում սև շների ոհմակը հարձակվել էր նրա վրա, ձգտելով նրան կտոր-կտոր անել։ «Այ քեզ սարսափ», խղճաց Յուրոն, «ինչ երջանկություն, որ դա ընդամենը երազ է»։ 5 անգամ սև շները հարձակվեցին Լիշկոյի վրա, 5 անգամ նա վեր թռավ գորոցով ու բոլորին արթնացրեց, այնքան էր զզվեցրել, որ նրան դուրս վռնդեցին։ «Հապամի վերցրու վերմակդ ու ռադ եղի ցախանոց, այնտեղ կարող ես թեկուզ մինչև առավոտ կռվել շների հետ և գոռալ ուզածի չափ, հոգիներս հանեցիր»։
Առավոտյան արթնանալով իրենց աչքերին չէին հավատում։ Ձյուն, չորս կողմը սպիտակ սպիտակ էր։ Երևում է, ձյունը տեղացել էր ամբողջ գիշեր, հիմա էլ մեծ-մեծ փաթիլներով գալիս էր։ Այ թե հիմա գող կլինեն և Շվարցկոլմի, և ամբողջ շրջակայքի գյուղերի գյուղացիները։ Միթե վարպետը փոշմանել էր և այն ու ամենայնիվ օգնել։ «Չլինի պում խուտն է արել», ենթադրեց յուրոն, «չէ որ գյուղացիները կարող էին հանդիպել նրան ու խնդրել, և նա, իհարկե, երբեք չի մերժի»։ «Ճիշտ որ պում խուտն է», համաձայնեցին մյուսները, «միթե նա կմերժի»։ Բայց ոչ, պում խուտը չէր։ Դարձյալ ճաշի ժամին, դարձյալ լոբոշը առաջինը տեսավ նրանց։ Հայտնվեցին Շվարցկոլմից եկած ավակն ու ավակագույնները։ Այս անգամ սահնակով բերել էին վարպետին խոստացածը 7 հավ, 5 սակ, 200 ծու։ «Շնորհակալություն, ջրահացպան», ավակը խոր գլուխ տվեց։ «Շնորհակալություն, դու փրկեցիր մեր երեխաներին, մենք աղքատ մարդիկ ենք, դու գիտես, վերցրու, ինչ որ ունենք, բերել ենք, ի նշան երախտագիտության»։ Վարպետը նրան լսում էր դեմքի դժգոհ արտահայտությամբ, փորձելով պահպանել հավասարակշռությունը, փնփնթաց. «Թե ով է ձեզ օգնել, չգիտեմ, միայն թե ոչ ես, դա արդեն հաստատ է, հավաքեք ձեր անպետք բաները և հեռացեք»։ Նա շրջվեց ու գնաց իր սենյակը, լսվեց, թե ինչպես շրխկաց սողնակը, հյուրերն իրենց նվերներով կանգնել էին սպանվածի պես, յուրոն եկավ նրանց օգնության։ «Վերադարձեք տուն, մի բաժակ խմեք և այս ամենը կմոռանաք»։ Նա օգնեց նրանց ամեն ինչ բարձել սահնակի վրա։ Գրաբատը նայեց սահնակի հետևից, մինչև նրանք անհետացան անտառում։ Դեռ երկար ժամանակ հեռվից լսվում էր սահնակակողերի ճռռոցը, զանգակների զնգոցը, լսվում էր մտրակի շրխկոցը, հասնում էր ձիերին քշող ավակի ձայնը։ «Նու, ու, ու»։